Շնորհակալում եմ Նայրին, շնորհակալում եմ Գևորգին։ Այս ցուցահանդեսը մեր ամբողջ ցուցահանդեսի պատմության մեջ ամենանավսոտն է, ամենածանրն է, ամենադժվարն է, որովհետև շատ իրադարձություններ տեղի ունեցան, որոնք կարծում եմ բոլորս գիտեն և կարիչ կանդրադառնան հենց այս ցուցահանդեսի շրջանակներում։ Ցանկանում եմ շեշտել, որ շնորհակալություն շատ մեր այս երիտասարդներին, այս հայտնի անվանի հաջողակ մարդկանց, ովքեր համաձայնվեցին, որպեսզի իրենք լուսանկարվեն, ովքեր համաձայնվեցին, որ այս հրաշք միջոցառումը այսօր շնորհիվ իրենց տեղ ունենա։ Միաժամանակ շնորհակալ եմ նաև Երևանի քաղաքապետարանին, Դեմոս քաղաքապետարանի քաղաքապետ Երևան քաղաքի ավականո անդամներ Վերշատ Ձևի Դավիթին Խաժակյան, Թեմինեին Վարդանյան, որ այսօր մեր կողքին է, ես շնորհակալ եմ պատմության թանգարանի, Երևանի պատմության թանգարանի մեջ է, Երևանի պատմության թանգարանի նաև մեր Տիկի Սարգսյանին, Տիկի Սարգսյան ջան, ես շատ ուրախ եմ, որ ճանաչում եմ ձեզ, որովհետև դուք շատ բան գիտեք և դա շատ բան մեզ ունեք լուսավորելու Երևանի պատմության մասին։ Շնորհակալ եմ նաև մեր այն մարդկանց, ովքեր որ մշտապես մեր կողքին է եղել, մեր անձնակազմին, և դա այս շնորհակալությունը հայտնում եմ նաև Նայրի և Գևորգի կողմից։ Ժողովուրդ ջան, ցանկանում եմ ձեզ ներկայացնել օրվա խորհուրդը, այս ցուցահանդեսի խորհուրդը հետևյալն է։ Նախ ինքը ավելի շատ նպատակը մեր երիտասարդների ու պատանիների ներկայացնենք մեր մեծերին, նրանց մեր հաջողակ երիտասարդների միջոցով, նրանք այսօրվա մեր հայտնիները կամուշ դառնան, որպեսզի մեր երիտասարդները ծանոթանան, թե ինչպիսի քանդակներ, ինչպիսի արձաններ կան Հայաստանում, ովքեր են այդ արձանների հեղինակները, ովքեր են քանդակագործները, և այստեղ բոլորի անունները հերթականությամբ նկարների կողքը գրված են։ Սրանք կարծում եմ շատ լավ միջոց է, որպեսզի այսօրվա մեր փոքրիկները, մեր աշակերտները կարողանան կտրվել իրենց համակարգիչներից և ինչ-որ չափով նոր բան, նոր ձևով կարողանան ծանոթանալ կամ հետաքրքրություն առաջանալ, որպեսզի նրանք ծանոթանան մեր մեծերի հետ, նրանց կատարած աշխատանքի հետ։ Հետևս այսքանը ցանկանում եմ, որ այստեղ հրավիրել մեր շատ սիրելի Դավիթին Խաժակյան, Դավիթ ջան, գիտեմ, որ դուք էլ մեր երիտասարդության պայմանավորվեցիք, այստեղ եմ հրավիրում նաև Տիկի Սարգսյանին, մեր շատ սիրելիս, մի անգամից խոհանշեց ես Տիկի Սարգսյանին, ձայնը տանք մեր պատմության թանգարանի տնօրեն Տիկի Սարգսյանին, այնուհետև արդեն հաջորդաբար հետոսի Դավիթը Խաժակյանին։ Բարի երեկո բոլորիս, ուրախ եմ ձեզ տեսնել Երևան քաղաքի պատմության թանգարանում և օգտվելով առիթից մի քանի խոսքով ձեզ ներկայացնեմ թանգարանը։ Այս տարի մեր թանգարանը նշվում է 90 ամյակը։ Թանգարանում պահպանվում է 97,542 ցուցանմուշ և 3 մեծ սրահներով, որոնք այս մուտքով են, մուտքից կարող եք տեսնել և մեր ցուցադրությունը ներկայացնում են Երևանի պատմությունը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը։ Թանգարանը իր գործունեության 90 տարիների ընթացքում բազմաթիվ միջոցառումներ է կազմակերպել և հրատարակություններ ունի միայն վերջին 20 տարում, հրատարակել է 20-ից ավելի աշխատություն։ Եվ մեր աշխատություններից մեկը, որը Երևանի հուշարձանները կատալոգում է, հրատարակվել է
2008 թվականին Երևանի 2790 ամյակի կապակցությամբ և այն խիստ համանուն չէ այսօրվա միջոցառմանը։ Այստեղ ներկայացված են Երևանի շուրջ 100 հուշարձան, հուշարձանների պատմությունը բոլոր ներկայացնելով, և ես այն սիրով ուզում եմ նվիրել Մամիկոն Շուշարձանին և շնորհավորել այս գեղեցիկ և հետաքրքիր միջոցառման համար։ Շնորհավոր, շնորհակալություն։ Ասում ես ցանկանում այսօր ծրագրներ Նայիրին եւ Գևորգին որպես մեր լուսանկարիչներ, իսկ եթե իրենք չլինեին, մենք այսօր չենք կարող ունենալ լուսանկարները ստանալին։ Եվ ձայնը տալիս ենք մեր Երևան քաղաքի ավագ անդամ Դավիթ Սազակյանին։ Շնորհակալություն դիտի տալիս ենք ձեզ։ Շնորհակալություն, ես ես ողջունում եմ բոլորին։ Ես քիչալ գործի դերչս դեմնալ ասանանին, ասում եմ որ ինձ նոր տպավորություն է, որ մենք հիմա այլ քաղաքում ենք, այլ միջավայրում, որովհետև հավատացեք մեր աշխատանքային գործունեության մեջ դժվար է անընդհատ շփվել ձեզ նման ստեղծագործ ու պայծառ մարդկանց հետ, և հիմա երբ նայում եմ այս նկարները, այդ զգացումներն ինձ մոտ առաջանում են։ Եվ իսկապես շատ անգամ մենք հայում ենք քաղաքով և տեսնելով արձանները կարծես չենք տեսնում, համարում ենք իրենց մեր միջավայրի մաս, բայց հետո ինչ-որ կյանքի արևներում սկսում ենք ավելի մանրամասն նաև դիտարկել, ճանաչել, իմանալ, և մեզ համար բացահայտում ենք ավելի մեծ, ավելի հետաքրքիր աշխարհ։ Ես շատ ուրախ եմ և ողջունում եմ և բոլոր մասնակիցներին և Մամիկոնին այս նախաձեռնությունը կյանքի կոչելու համար, և հույս ունեմ, որ այն կհասնի նպատակին, հույս ունեմ, որ ես իմ Facebook-յան պատին անընդհատ կտեսնեմ այս նկարները տարածվելիս, և կհամարեմ դա, որ ժամանակակից աշխարհում այս մեդիա հարթակները կդառնան հենց այդ կապող օղակը, և այս նախաձեռնությունն էլ մի միջոց մարդկանց, և մեծերին, և երիտասարդներին, և պատանիներին հաղորդակից դարձնելու Երևանի հետ, Երևանի հուշարձանների հետ, և Երևանի տարբեր այն պատմամշակութային արժեքների հետ, որոնց էլ մենք այս նկարները տեսնում ենք այսօր։ Շնորհակալություն բոլորին։ Այստեղ հրավիրեմ նաև Երևանի ավագ անդամ շատ սիրելի Թևինե Վարդանյանին։ Կարծում եմ համայնքի ոլորտում տարվա և ոչ միայն տարվա վերջին տարիների կին լավագույն համայնքային գործչի։ Շնորհակալ եմ, մի փոքր վիճելի է Մամիկոն ջան, որովհետև հաստատ այս շենքում շատեր այդ կարծիքը չենք իսում, բայց այնուամենայնիվ Պարոն Խարժակյանն ասաց, որ մենք շատ-շատ հազվադեպ ենք իրականում նման միջավայրերում լինում, ու իսկապես երևի թե որոշակի կտրված ենք մշակութային միջոցառումներից, մասնավորապես վերջին մեկ տարին շատ ծանր անդրադարձ ունեցավ և սոցիալական, և հոգեբանական, պատրաստից չխոսենք առհասարակ, բայց այս պայծառությունը, այս ջերմությունը լուսանկարների և ճանաչողականությունը շատ և շատ ինձ հուսադրեց, մխիթարեց, չգիտեմ ինչ բառերով ասեմ, թաղուց, իսկապես երեք մեկել եք մեղալ Պարոն Խարժակյանը կտրվել եք ես միջավայրից, բայց մանավանդ վերջի շրջան, ինչպես Պարոն Խարժակյանն ասաց, որ կտարածվեն Facebook-ում, մարդկանց աչքի առաջ կլինեն, անընդհատ վերջի շրջան այնքան համացանցը ողողված է ու հասարակությունը ապրում է ատելության մթնոլորտում, որ կարծում եմ Մամիկոն ջան նման միջոցառումների կազմակերպումը շատ և շատ կարևոր է։ Ապրեք լուսավոր դեմքերի համար, ապրեք ստեղծագործական աշխատանքների համար, ու իսկապես շատ հաճելի է, որ երիտասարդությունը ցանկացած թեկուզ փոքրիկ գաղափարի շուրջ մեր օրերում հավաքվում է և ինչ-որ բանի համար պայքարում է, իր համար հետաքրքրություն է ստեղծում, ափսոս մենք դրանից մի քիչ հեռու ենք։ Շնորհակալություն։ Ցանկանում եմ իր տպավորություններով, իր դեպ ասեմ Ժողովուրդ ջան, որ սա շատ կարևոր նախաձեռնություն է նաև մեր Սփյուռքում ապրող
երիտասարդների համար, որովհետև հիմնականում նրանք են ապահովում շատ-շատ հայտնիների YouTube-յան դիտելիությունը և շատ դեպքերում հենց այդ Դիեգոս Սերունդը կարծում եմ շատ լավ պետք է ճանաչի, օրինակ, հա, նայելով Անահիտ Վիլակոսյանի լուսանկարը, ասի հետաքրքիր է, թե ով է հետևի պապիկը, որ նստած այնտեղ, և պարզի, որ դա Հովհանես Թումանյանն է, ով դուսը գյուղից և այլն, մի խոսքով ուզում եմ ասել, որ կարծում եմ հենց այս միտքը, այս գաղափարը նաև շատ լավ աշխատի սփյուռքում. Եվ ցանկանում եմ, որպեսզի հիմա այստեղ հրավիրել նաև մեր շատ սիրելի դերասանուհի Նուշիկ Մարգարյանին, թող ինքը ոչ միայն լուսանկարվել, այլ նաև պատմի մեզ, թե ինչպեսի տպավորություններ լուսանկարվելու ընթացքում, ինչպես ինչու է ընտրել հենց Տերյան, և կարծում նաև շատ սիրուն է ստացվել նրա նկարը, այս Նուշիկ Մարգարյան. Շնորհակալություն, բարի երեկո բոլորի. Ոչինչ, որ ցուրտ է. Շնորհակալություն Մամիկոն քեզ և նախաձեռնողներին այս հետաքրքիր միջոցառման համար. Ինչու Տերյան, որովհետև Տերյանը իմ ամենասիրելի լիրիկ գրողներից մեկն է, որ սիրո ամենամեծ գործի չկա, երևի մեր գրականության մեջ, որ սերը շատ լիրիկ ձևով շեշտադրում է. Ինչ ասեմ, Մամիկոն, շնորհակալ եմ բոլորին, որ այսօր այստեղ եք. Շնորհակալություն ձեզ. Իսկ ձեզ երբ պատասիրում, ուզում եմ որևէ առիճանցել, ես իսկ ուզում իչ ձեր կարծիքը, շնորհակալ եմ, որ դուք եք հանդիպել, ես ման ու համի ձեր կարծիքը։ Ինչքան էլ թեքվի, մեկ այլ ասենց բարձաստան բոլիներ ուրդունի։ Եվա Բաղդասարյան, կարծում եմ կարտը մի երկու ոսկ էլ դու ասես, այդ ոնցի ծարձվանի։ Ժորժ, մեր շատ սիրելի Եվա Բաղդասարյանը լուսանկարվել է Այվազովսկու արձանի մոտ։ Եվա ջան, քեզ սպասեմ։ Համիկոտ ճանշնորակարություն ես ամենը կազմակերպելու համար, որովհետև խորի մրստկայի
ստիպում այս ամեն ինչի մեջ, որովհետև մենք պետք է միշտ հիշենք մեր անցյալում, մեր նախկիներին, ովքեր որ թողել են ամեն մեկը միատ շատ լավ մեծ ու բարի հետ մեր քաղաքում ապրեշը։ Եվ իրեն ինձ միտք տվեց, որպեսի ամբեման զարգացնեմ այդ միտքը, ես այստեղ շնորհակալ եմ Գոշը, որ ներս մտավ, հենց Գոշից սկսեմ, Գոշը, Նուշիկը Մարկարյան, Գևորգը Գասպարյան, Գարիկը Սաֆարյան, Էդոն Մանուկյան, ուր են մեր մյուս ընկերները, հանկարծ ուշտան նեղանել, մարդիկ են եղել, որ պատերազմի ամբողջ ընթացքում այդ մարդիկ կատարել են ազգանվեր գործունեություն, այդ ամբողջ ընթացքում նրանք ինչ էի շեշտում Նուշիկին, որովհետև իր սեփական անձնական մեքենայով, անձնական միջոցներով մեկնում էր Գորիս Ստեփանակերտ, որպեսի փախստականը չեմ ուզում ասեմ, տեղահանված մարդկանց բերել մայրաքաղաք, և այդ առումով նրանք են բոլորը տեղյակ են, Գոշինք ամբողջությամբ առանձնահատուկ ձևով պահում էին այդ Արցախի ժամանած մեր հայրենակիցներին, իսկ դրանք այդ մարդիկ մեկը չէր, երկուսը չէր, դա մի չեմ կարող նկարագրել, թե քանակական, ինչու՞ չէ նաև պետք է շեշտել նաև, թե որակական առումով կային դեպքեր, որ շատ էին մեզ հուսահատություն պարգևում, բայց միևնույն է մենք մեր աշխատանքն էինք կատարում, միևնույն է մենք կարողանում էինք ստեղծված իրավիճակից ինչ-որ կերպ դուրս գալ։ Եվ ասեմ, որ շնորհակալ եմ ձեզանից, յուրաքանչյուրից, ժողովուրդ, ովքեր որ այստեղ հավաքված եք, ի դեմս ձեզ շնորհակալ ենք ամբողջ մեր այն հայտնի մարդկանց, ովքեր անվանի մարդկանց, այն մարդկանց, ովքեր որ հասարակությունը ավելի լայն շերտերով ճանաչում է, և դուք բոլորդ անձնվիրաբար ձեր աշխատանքից բացի կատարում էինք նաև կամավորական աշխատանք։ Գոշ ջան, հենց մի անգամից քեզ եմ հրավիրում այստեղ, և քո նկարը Գոշը նկարել է Արամ Խաչատրյանի արձանի մոտ, և կարծում եմ, որ լավ ստացված նկար, իր դեպ ասեմ, բոլորի լուսանկարները ստացվել են։ Բարոց ես բոլորին, սենց ակամայից շատ անպատրաստ եմ փորձելու գրավիչ տեքստ ասեմ, բայց են ինչ-որ անում եք դուք, Մամիկոմ քո անունից կփորձեմ խոսեմ, այսօրվա օրով, նաունամատ այսօրվա մեր սերունդի համար շատ կարևոր է, որովհետև շատ քիչ մարդիկ են ստանձնում պատասխանատվություն, որ զբաղվեն ոչ կոմերցիոն, ուսուցողական այսպիսի մի ակցիաներով, հա։ Շնորհակալ եմ, որ մաս եմ կազմել նման բանի, շնորհակալ ենք մենք քեզ, հետո գրավել ենք ձեզ։ Այստեղ կարելի է Աննա Գևորգյանը գնաց։ Աննա ջան, այստեղ եմ հրավիրում նաև Աննա Գևորգյանին, դերասանուհին։ Չէի ցանկանա նորից, քանի որ այսօր ակտուալ է թեման անդրադարձ խոսել, ուզում եմ միջև Աննայի դատ ասել, որ Աննայի զավակը նույնպես մասնակցել է պատերազմին, վիրավորվել ջաբրայելու մեխակաբանում, Աննայի զավակը այսօր բավականին շատ խնդիրներ ունի առողջության հետ կապված, և ուրախ եմ, որ այդքանով հանդերձ Աննան գտնվում է այստեղ, և այսպիսի միջոցառումները բաց չի թողում դեպի Երևանին։ Ուրախ եմ նաև, որ Երևանը տեսել ես 80-ականներից, և կարծում եմ, մենք ինչ-որ կարողացել ենք հասցնել ձեր սերնդին, դա ստացվել է մեզ մոտ։ Ալի, ամենանգամ պատասխանատու այսպիսի պահերի մեջ է իսկ ամենացում Մամիկոնը։ Նախ իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել, և այդ շնորհակալությունը չունի չարտեր Մամիկոն։ Միշտ օրիգինալ է, միշտ իր ծրագրերը այսպես օրիգինալ են։ Ամեն անգամ, երբ որ հրավիրվում եմ, և այդ ծրագրերին ներկա եմ լինում, սիրտս ուրախությամբ է լցվում, որ ունենք այսպիսի երիտասարդ։ Թող Աստված շատ օրհնի Մամիկոնին։
Ես պատերազմից հետո ինքան շատ եմ արտահայտում այս նախադասությունը եւ կարծում եմ ինձ անընդհատեսողները գուցե կասեն օգնեցիք ինքան ասեցիր։ Ինձ ուրախացնում է մի փաստ, որ մենք հառնում ենք ինչպես Փյունիկը։ Շնորհակալ եմ։ Ինչ չի։ Ոչ, դու խոսում ես։ Ո՞նց է։ Արդեն եք ասել։ Կներեք մի ամբիսպաց։ Ժողովուրդ ջան, ամեն դեպքում շնորհակալ եմ, նորից եմ ասում, այս լուսանկարների ամբողջ հասույթը կգնա մեր զինվորների մյուս շաբաթվա, երկու շաբաթից արդեն, իրենց անհրաժեշտ պարագաները կդնելու եւ լավ երեք։ Ես ցանկանում եմ ինձ անդդ ասել, որ ես Նայիրին ու Գևորգին խոսք չտամ եւ իրենց կընտրեմ։ Բայց անընդհատ ինչքան է, որ շրջանցեմ, միևնույն է, ես ուզում եմ ներկայացնել ինձ նրանց։ Ու Նայիրին հինգ ցուցահանդես ունեցել մեր հետ համատեղ համագործակցության արդյունքում, որոնցից մեկը Բելգիայի թագավորությունում, Մեխելեն քաղաքում, Մեխելենի Հայաստանը։ Ես ուրախ եմ, որ Նայիրի մասնագիտական ճանապարհը Եվ հպարտ է, որ անցել է շատ հարթ, անցնում է շատ հարթ։ Ժամանակն է արդեն, որ Նայիրին ինքը ստեղծի սեփական դպրոցը, ժամանակն է արդեն, որ Նայիրին ստեղծի սեփական թիմը, որտեղ կկարողանա այսպես իր նման շնորհալի, իր նման համեստ, հասարակ մարդկանց երիտասարդների մեջ ծերմանի նաև մասնագիտական որակներ կարողանա այնպես անել, որ այդ երիտասարդներն էլ արժանապատիվ նվիրվեն իրենց մասնագիտությանը։ Եվ լուսանկարչությունը, կարծում եմ, այսօր մեր երկրում շատ Երևանում հատկապես կհիշեք ինչքան լուսանկարչատներ են եղել, դա ավանդույթ դարձած մասնագիտություն է եւ կարծում եմ այդպիսի մասնագիտությունները շատ քիչ են մնացել։ Իսկ լուսանկարչությունը օր-օրի ավելի է զարգանում, ավելի է կատարելագործվում, տեխնիկան իրենն է անում եւ այստեղ մեր, այսպես ասեմ, քանի որ այստեղ է նաև մեր Սփյուռքի նախարարության ջաղախաղերի գծով Տիկին Ռոզան պատասխանատուն, իդեպ արդեն նախկին, որովհետև կարծում եմ խանգարում էր ներկա աշխատակազմին, ուրախ եմ, որ ջաղախաղայ այս երիտասարդը Նայիրին կարողացավ գրավել այնպիսի բարձունքներ, որոնք այսօր շատերին են անհասանելի եւ իր հասակակից շատ երիտասարդներ, կարծում եմ, շատ անելիք ունեն, որպեսզի այդ ճանապարհով անցնեն։ Ես ուրախ եմ, որ դա ստացվեց մեզ մոտ եւ հպարտ եմ, որ ամենայն պատասխանատվությամբ ցանկանում եմ Նայիրին արդեն սեփական դպրոցի, սեփական լսարանի եւ սեփական ծրագիրը կերտի արդեն եկող սերնդի համար, որպեսզի դա այդ թելը չկտրվի։ Նայիրի ջան, հուսով եմ, որ քո 6-րդ, 7-րդ, 8-րդ եւ այդպես շարունակ քո բոլոր ցուցահանդեսներ ներկայում լինելու եւ քո բոլոր, նորից եմ ասում, մասնագիտական աշխատանքային ճանապարհը պետք է հաստատ լինի փայլուն եւ հարթ։ Ուզում եմ ներկայացնեմ Գևորգին։ Գևորգը երիտասարդ, ով կարողանում եմ ամեն հարցում բրբտալ, ամեն տեղ բրբտալ, Նայիրին ավարտել էր մանկավարժական համալսարանը, Գևորգը Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ֆակուլտետը եւ կարծում եմ լավ սոցիոլոգ է, նաեւ կարող է լինել լավ մշակութաբան, կարող է լինել լավ լուսանկարիչ եւ լավ ստեղծագործ։ Այսպես, ժողովուրդ ջան, ցանկանում եմ իրենք խոսեմ, իսկ եթե իրենք չեն խոսի, ես կարծում եմ շատ եմ երկարացնում, կարող ենք արդեն բոլորիս մաղթեն բարի երդ, շնորհակալություն։